լուր են տարածում, ըստ որի Արայիկ Մոսյանի, երբ որ Էդիսոն Հուքերին է հանդիպել, մերժել է Ամերիկայի առաջարկը, հա, պաշտոնական գերիների վերադարձի հարցով, նշելով, որ Հայաստանն ինքնուրույն կարող է այդ խնդիրը լուծել, թեև սա, ինչպես նկատում ենք, հակասում է, հա, օգոստոսի 8-ի պայմանավորվածություններին և ձեր ու Թրամփի պայմանավորվածությանը, որ նաև գերիների վերադարձի հետ կապված այդ հարցը քննարկվելու է։ Դուք ինքներդ ձեր ասուլիսում ասացիք, որ այդ հարցը երբևէ դուրս չի գա օրակարգից, թեև դեռևս կետերում չկա։ Ու վերլուծականներ կային, որոնց վերջում նշվում էր, որ հենց Հայաստանի ղեկավարությունը չի ցանկանում, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը վերադառնա, որովհետև վտանգ է տեսնում։ Խնդրում եմ երկու մասով էլ հերքել կամ հաստատել լուրը ու ձեր մեկնաբանությունը։ Ուրեմն, ինչպես գիտեք, ես նույնպես պետքարտուղարի տեղակալի հետ հանդիպել եմ և հանդիպման ընթացքում ես հատուկ անդրադարձ եմ կատարել այդ հարցին և արձանագրելով, որ նախագահ Տրամպը այդ թվում հրապարակային խոսել է այդ հարցով զբաղվելու իր հանձնարարության մասին և ես ներկայացրել եմ, թե մենք երկկողմ մակարդակում ինչ ենք անում այդ խնդրի հետ կապված և Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալին խնդրել եմ տեղեկություն տալ, թե Միացյալ Նահանգների կողմից ինչ ջանքեր են գործադրվում այդ ուղղությամբ և խնդրել եմ շարունակել այդ հարցը պահել ուշադրության կենտրոնում։ Եվ դուք ասացիք երկու մասով էլ մեկնաբանեմ, ձեր ասած երկու մասում էլ մեկնաբանության բան չկա, այն ինֆորմացիայի բերումով, որը ես հենց նոր ձեզ ասացի։